գործընկերներ Նիկոլայ Բաղդասարյանի, Սերգեյ Մովսյանի եւ Վիկտոր Ինգիբարյանի կողմից ներկայացված հարակավորության կազմակերպման եւ գերեզմանատների եւ դիակիզարանների շահագործման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին խնդրում եմ հիմնական զեկույցով պարոն Բաղդասարյան համեցեք։ Շնորհակալություն, փորձեմ հնարավորինս հակիրճել նախագծի վերաբերյալ, ասեմ, որ նախագիծը պայմանված է եղել մի շարք քաղաքացիների կողմից ստացված բողոքների հետ կապված։ Մենք հանդիպումներ ենք կազմակերպել այս նախագծի շրջանակում եւ շահագրգիռ նախարարության ներկայացուցիչների հետ, համասան պաշտոնատարանց եւ հանդիպումներ են տեղի ունեցել համայնքների ղեկավարների հետ, համապատասխան պաշտոնատար անձանց հետ, համայնքների կողմից ստեղծված հոգի հետ, մասնապես Երևան քաղաքի եւ Գյումրու քաղաքի քաղաքապետարանի հետ ենք հանդիպում ունեցել, նաեւ տարբեր քաղաքների եւ համայնքների ղեկավարների հետ կապված զումով քննարկում ենք տեղի ունեցել, քննարկում ենք ունեցել այս նախագծի հետ կապված եւ նաեւ եկեղեցու հետ, այդվում նաեւ տեսչական մարմինների հետ ենք քննարկումներ ունեցել, ասեմ, թվով մի 10-20 հանդիպում ենք ունեցել նախագծի վրա, քննարկում ենք ունեցել, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ եւ պարոն Տերյանին իր տրամադրված ժամանակի եւ աջակցության համար այս նախագիծը լրամաշակված տեսքի հետ բերելու։ Ես կասեմ, նաեւ մեծ աշխատանք են կատարել նախարարության աշխատակիցների հետ, ձեր թույլտվության ես ուզում եմ հրապարակեմ այդ լրամշակված նախագծի տարբերակը, հիմնականում այն կետերը, որտեղ մենք իրականացրել ենք փոփոխություններ, ասեմ, ի սկզբանե պարոն Տերյանը կներկայացնի, հա, մենք ինչ ճանապարհով են գնացել, այդ բոլոր պատմությունը կներկայացնի, ինչն ենք դուրս բերել, սակայն պայմանավորվածություն ունենք եւ կառավարության առաջարկի մեջ ներկայացված է, որ մենք ճիշտ է նախագծից որոշակի սկզբունքային կետեր դուրս ենք բերել, բայց այնուամենայնիվ մենք երեք էլ հանդիպել ենք Գյումրու քաղաքապետի հետ քննարկելու համար, թե Գյումրիում հարակից տարածքում կարող է կառուցապատվել տիպային տարբերակով գերեզմանատուն, ասել են այո, եւ մենք էլ խնդրել ենք, որպեսզի մեզ էլ ներգրավեն այդ պրոցեսի մեջ, որպեսզի այդ տիպային տարբերակով համայնքից ձեռք են բերել ինչ հողակտոր, որպեսի կազմակերպեն, մենք նույնպես կաջակցենք մեր գիտելիքներով, որպեսի ճիշտ ճանապարով ամբողջը կազմակերպի, քանի որ գտնում ենք, որ գործող օրենքով սահմանված որոշակի պահանջներ, այդ թվում նաև գերեզմանատների գրանցումը, կադաստրում, նաև սխեմաների ձևավորումը, որը գործող օրենքով նախատեսված էր, համայնքի ղեկավարները ոչ բոլոր համայնքի ղեկավարներն կազմակերպել, ավելին ասեմ, միայն նման օրենքի պահանջը պահպանվել է ընդամենը 3 գերեզմանատան հետ կապված Երևան քաղաքում, այսինքն այլ վայրերում գերեզմանատները կադաստրում գրանցված չեն եղել, չկան սխեմաներ, այս բոլոր հարցերը, որը բաց է մնացել, մենք նախագծով լրամշակված տարբերակով մենք լուծել ենք, եւ հետեւյալ տարբերակն ենք ձեզ ներկայացնում, լրամշակված տարբերակը, որը բաժանվել է նաեւ հանձնաժողովի անդամներին։ Մենք առաջարկում ենք հետևյալը կիրականացնել, որ հողարկություն կազմակերպում գերեզմանատների ու դիակեզային շահագործման մասի 2006 թվականի փետրվարի 27-ի ընդունված օրենքի 2-րդ մասում, որը սահմանում է հասկացողությունը, սահմանենք ընտանիքի անդամ հասկացողությունը, որտեղ ըստ գործող օրենքի հարգելի գործընկերներ սահմանված էր, ով կարող է հողարկավորել գերեզմանատեղում ընտանիքի անդամները, սակայն օրենքի մեջ չկար այդ սահմանումը, օրենսդրության մեջ ընտանիքի օրենսգրքի եւ քրեական դատավարության օրենսգրքում կար այդ սահմանումը տրված, բայց ընտանիքի օրենսգրքի մեջ սահմանումը նույնպես բավականին sense միտը կարելի է տարբեր մեկնաբանության ենթարկել, այնուամենայնիվ մենք հստակ սահմանել ենք, ովքեր են ընտանիքի անդամները ըստ այս օրենքի, ծնողները, զավակները, որդեգրողները, որդեգրվածները, հարազատները կամ ոչ հարազատները, համամայր կամ համահայր եղբայրները, քույրերը, պապը, տատը, թոռները, ինչպես ամուսինը եւ ամուսնու ծնողները, վերջինիս համար փեսան եւ հայրը, եւ համապատասխան այս սահմանման հետ կապված փոփոխություն են կատարել օրենքի բոլոր հոդվածներում, եւ մենք առաջարկել ենք, որպեսզի պահպանվի մի տերմին օրենքում, պարոն Տերյան, մենք առաջարկել ենք պահպանել մի տերմին
օրենքում ընտանիքի անդամ եւ հրաժարվել հարազատ տերմինից նույն օրենքում, որտեւ շփոթմունք է առաջանում, բայց եթե սկզբունքային մոտեցում կլինի ձեր նախարարության լիազոր մարմնի եւ օրենքի հեղինակների հետ, մենք պատրաստ ենք այս հարցի քննարկումը շարունակել առաջինից երկրորդ ընթերցում, ինքը իրավական խնդիր է, տեխնիկական խնդիր է, ոչ մի սկզբունքային նշանակություն չունի, ուղղակի ավել լավ է մեկ տերմին պահպանենք, որ օրենքը ընթերցողը հասկանա, որ խոսքը վերաբերվում է ընտանիքի անդամների, նախարարությունը առաջարկում է գրել հարազատի եւ ընտանիքի անդամ հասկացողությունը, ես առաջարկում եմ մի տերմին մտցնել, ստեղ ոչ մի բովանդակային առումով, իմաստային առումով փոփոխություն չի լինում, տեխնիկական խնդիր է։ Մենք առաջարկել ենք նաև ֆիքսել հետևյալ սահմանումը, մեկ ընտանիքի հատկացող գերեզմանատեղ բարերը փոխարինել, գերեզման շահագործողին իր ընտանիքի անդամներին հողարկվելու նպատակով գերեզմանատան օգտագործման սխեմայում հատկացվող հերթական գերեզմանը տերմինաբանությունը ևս ներառել, ասացի մնացած տերմինաբանությունը պայմանավորված է փոփոխությամբ, ամբողջությամբ չեմ հրապարակում արգելի գործընկերներ, նաև մենք առաջարկել ենք սահմանել գերեզման շահագործող տերմինը, ես հետ այսու կընթերցեմ, թե որին համարում, մենք չունենք նման սահմանում եւ իրավական տեսակետից հետեւյալ վիճակներ, օրենքով նախատեսված էր հողարկավություն կազմակերպող տերմինը, բայց այդ հողարկավող կազմակերպողը կարային լինեին ընտանիքի յուրաքանչյուր անդամներ, այսինքն պայմանական ասեմ, ինքը գումարավճարում ձերկաբերում ըստ գործող օրենքի, հա, ձերկաբերում հողակտոր, որը իրեն ոչ սեփականության իրավունքով պատկան, ոչ օգտագործման, ոչ մի բան, դրանց հետո ձերբերելուց հետո ինքը ոչ մի օրենքի տեսակետից տարը պահպանելով ոչ մի իրավունքներ չունի այդ գերեզմանի նկատմամբ եւ ոչ մի պարտականություններ չի կրում, այսինքն գերեզմանը կարող է այլ անձգար կառուցապատեր, հասկանալի չէ վարչական պատասխանությունը կառուցապատման սխալի համար ով է կրում, կամ չարաշահումներ թույլ տային գերեզմանը ինչ-որ հողակտորներ զավթեին, էլի հասկանալի չէ ով էր կրում, եւ մենք այս բոլոր խնդիրները լուծել ենք գործող օրենքով, այնուամենայնիվ ես ասել եմ, որ եթե խնդիր կլինի տերմինաբանության հետ կապված, ոնց որ նախարարությունը այս հարցում տերմինաբանության հետ կապված խնդիր չունի գերեզմանի շահագործող տերմինի, բայց եթե խնդիր կլինի, եւս պատրաստ ենք առաջինից երկրորդ ընթերցում այս հարցը քննարկել, այնուամենայնիվ գտնում ենք, որ ամենաիդեալական տերմինն է գտե գերեզմանի շահագործող տերմինը։ Այնուհետև առաջարկել ենք փոփոխություն կատարել 4-րդ հոդվածով սահմանենք լիազոր մարմնի իրավասությունը պահպանելով գործող օրենքի տարբերակը, բայց օրենսդրական տեխնիկայի առումով առաջարկել ենք նոր խմբագրությամբ դա ձևակերպել, քանի որ համարակալումն է փոփոխվում, որպեսզի հեշտ լինի ընթերցել, հետևյալ նա հողարկավությունի կազմակերպման և գերեզմանատանի ու ԴՀԿ-ի շահգործման բնակարան պետական կառավարման լիազոր մարմնի իրավասություններն են, պետական քաղաքականության մշակումը և իրականացումը, ինչպես նաև օրենսդրությամբ իրեն վերապահված իրավասության սահմանումը վերահսկողությունը ապահովումը, որը կարող է իրականացվել ամիջակայանային կամ մարզպետաների միջոցով, քաղաքաշինության բնակավայրի պետական լիազոր մարմնի կողմից ներկայացված նոր գերեզմանատների և գերեզմաների կառուցապատման և բարեկարգման տիպային ձևերի սահմանումը հաստատում, սա մասնավոր գերեզմանատան շահգործման համար թույլտվություն, այսուհետև թույլտվություն ստանալու համար անհրաժեշտ պայմանների պահանջների սահմանում, գերեզմանների դրամադրման և սպասարկման պայմանագրերի վերահսկողության և վերահողարկողության թույլտվության գերեզմանատեղի հաշվառման և հողարկողության գրանցման մատյանի տիպային ձևի սահմանում օրենսդրությամբ սահմանված այլ լիազորություններ։ Նախնական տարբերակում հարգելի գործընկերներ, մենք կարծում ենք, որ նպատակահարմար է մեկ մարմինը տա թույլտվություն մասնավոր գերեզմանների կառուցապատման, ինչով է դա պայմանված, որ քննարկել ենք համայնքների ղեկավարների հետ եւ կոնկրետ օրինակ ենք ունեցել, որտեղ փորձել են մասնավոր գերեզմանատուն կառուցապատել, այնուհետև պահանջները չի պահպանվել, տեսչական մարմինը եկել է տուգանել այդ տարբերակը, եւ կա մի տարբերակ, որ մարդը ներդրողը այլ պետությունից եկել է ուզում են մասնավոր գերեզման կառուցել, իսկ համայնքի ղեկավարը, քանի որ դա փոքր համայնքների որպես կանոն է ղեկավարներն են, համայնքի ղեկավարը չունի այն ռեսուրսը, որպեսզի այդ բոլոր փաստաթղթերը ստուգի եւ կազմակերպի, այնուամենայնիվ մենք ընդունեցինք կառավարության առաջարկությունով, որ պահպանենք այն մեխանիզմը, որը այս պահին կա, եւ պարոն Տերյանի հեղինակությունը հաշվի առնելով եւ փորձառությունը հաշվի առնելով առաջարկեց, որ փոփոխություն չանենք, պահպանենք, որ մասնավոր գերեզմանի վերաբերյալ թույլտվությունը տրամադրվի համայնքի ղեկավարի կողմից, այլ ոչ թե լիազոր մարմնի հետ կապված, եւ այն կանոնակարգումը, որը կար գործող օրենքով, մենք պահպանել ենք, ոչինչ չենք փոխել, այնուամենայնիվ մենք առաջինից երկրորդ ընթերցման կքննարկենք, որ գնանք դեպի միգուցե գնանք դեպի ծանոթացման գործնական տեսակ այստեղ, որտեղ իրականում պրակտիկայում խնդիր կա, ես կոնկրետ գործով խնդրել եմ դիմել նախարարություն, որտեղ ուզում է բացի մասնավոր գերեզմանատուն
դրանով թոթափելով Երևան քաղաքում հնարավոր գերեզմանատների ընթարցակումը, ասել եմ, տեսեք, այս մարդը արդեն մի որոշ ժամանակ չի կամ էտ անի, համայնքը չի կամ ապահովի իր այդ պահանջների ապահովումը, որպեսզի այս մարդը հետագայում խնդիր չունենա, եւ խնդիրները լուրջ են, որտեղ տեսեք, գերեզմանատունը կա, հողարկավորված մարդիկ կան, տեսչություն եք ստուգել, ասում եմ, սխալը գերեզմանատունը բացել, պետք է փակեք, բայց այդ հողարկավորված մարդիկ մնում են, հողարկավորված մարդիկ լուրջ խնդրի առաջ են առաջանում, այսինքն պետք է իմ կարծիքով մի մարմին զբաղվի այդ, բայց այնուամենայնիվ պարոն Տետեյանի հետ կքննարկենք, միգուցե ինչ-որ լուծում գտնենք, ստեղ չենք փոխի որոշակի սկզբունքային բաներ։ Օրինակ 6-րդ հոդվածում մենք առաջարկել ենք, որպեսզի տեխնիկական փոփոխություն լինի, այսինքն նախատեսվի նաև տեղական ինքնակառավարման մարմինների լիազորության մեջ, որ օրենսդրությամբ սահմանված այլ լիազորությունների տերմինը սահմանի, այս սահմանումը պայմանավորանը, որ օրենքով այլ լիազորությունները վերապահված տեղական ինքնակառավարման մարմինի, սակայն իր իրավունքների եւ պարտականությունների լիազորության սահմանում այս տերմինը չեր ներգրաված, այնուհետեւ այստեղ կա լիարժեք համաձայնություն նաև լիազոր մարմնի հետ կառավարության ներկայացիչ սահմանմանը, մենք հետևյալ ձևակերպումն ենք արել. համայնքի ղեկավարը կամ նրա կողմից լիազորված անձը կամ համայնքի ոչ առևտրային կազմակերպության անձող գերեզմանի շահագործող այն գերեզմանների համար, որոնք չունեն գերեզմանի շահագործող, այսինքն մենք ունենք դեպքեր, երբ գերեզմանի շահագործող չկա, այսինքն մարդը չունի ազգական, բարեկամ, որևէ մարդ, որը կհետևի այդ գերեզմանին կամ հողարկավորությունը կկազմակերպի, այստեղ իրավունք ենք վերապահում, որ այդ գերեզման հողարկավորությունը, քանի որ կազմակերպումը համայնքի համայնքն է կազմակերպում, հետագա տվյալ գերեզմանի շահագործման պարտականությունների իրավունքները դնում ենք նաև համայնքի ղեկավարի վրա։ Սույն մասով նախատեսած դեպքերում համայնքի ղեկավարը կամ նրա կողմից լիազորված անձը կամ համայնքի ոչ առևտրային կազմակերպի իրավունք ունի թույլատրել հողարկել բացառապես այդ գերեզմանում հողարկած մահացածի ընտանիքի անդամներին, սա պայմանավորվում է, որ կարող է մենք գերեզմանատանը լինի թափուր տեղ, ընտանիքի անդամ ուզենան հողարկավորել, որպեսզի մի սուբյեկտ լինի, որ կարողանա կազմակերպի այդ հողարկավորությունը։ Մենք տեխնիկական ասեցի, նորից խնդիրներ կան իր օրենսդրական տեխնիկայի կարգով, ես չեմ հրապարակում, դա 5-րդ հոդվածը նախագծին նախատեսում է լրացնել նոր 1.1-րդ մաս մահացածի հողարկությունը իրականացվում է, սա շատ կարևոր փոփոխություն է, ընդ որում փոփոխությունը նաև քննարկել ենք եւ առաջարկություն ընդունել ենք հանձնաժողովի նախագահի կողմից, առաջարկությունները հնչեցվել եւ շատ ճիշտ դիտարկումներ արվել, այս դիտարկումները հաշվի առնելով մենք լրամշակել ենք մեր նախագիծը եւ այդ դիտարկումները ընդունվել են նաեւ կառավարության ներկայացնի կոմից։ Մահացածի հողարկավորությունը իրականացվում է, առաջինը, մահացածի կենդանության օրոք մշտապես բնակվող կամ նրա հաշվառման բնակավարի վարչական տարածքում բաց գերեզմանատնում, որի համար համայնքը սույն օրենքով նախատեսված կարգով գերեզմանի համար հողատարածք է տրամադրում գերեզման շահագործողին։ Գործող օրենքը չէր նախատեսում, ընդունեք, մարդը ծնվել է X համայնքում, սակայն գրանցված է Երևան քաղաքում, պայմանականում ասում, անձը չէր կարող ըստ գործող օրենքի հողարկավորվել իր ծննդավայրում, եւ առաջարկություն եղա, որ նման փոփոխություն կատարել, որպեսզի մշտապես, եթե ինքը որևէ չհակառակը չէ, տենց էր գրած գործող օրենքով, եւ առաջարկություն եղա, որպեսզի ինքը հողարկավորվի հենց այն, եթե հնարավորությունը ունենա հողարկավորվելու իր մշտական բնակության վայրում, մշտական բնակության վայրը համարվում, եթե դու տվյալ հատվածում բնակվել ես 6 ամսից ավելի ժամանակով։ Երկրորդ տարբերակը, դա երկրորդ կետը, գերեզման շահագործողի համաձայնությամբ առկա ընտանեկան գերեզմանում, այսինքն եթե մարդը մահացել է եւ կա գերեզմանի շահագործող, գերեզմանի շահագործողը, եթե դա իր ընտանիքի անդամն է, կարող է թույլատրել տվյալ գերեզմանը տեղում ինք յուրաքանչյուր մարդ հողարկավորվի, եթե ընտանիքի անդամ է, բայց յուրաքանչյուր անձ, նկատի ունենք ընտանիքի անդամին, մեր նախագծով առաջարկել ենք նաեւ, որ գերեզմանի շահագործողը թույլատրի հողարկավորել իրեն վերապահված գերեզմանատեղում ցանկացած անձի, նախարարությունը առաջարկել էր, որ այդ ցանկացած անձը փոխել ընտանիքի անդամներում, մեր կողմից այդ առաջարկությունը ընդունվել է, բայց ասացինք, որ կարելի է քննարկել, էլի եթե որ ընդհանուր դեպք է, գերեզմանի շահագործողը իր շատ մտերիմ ընկերն է եւ ուզում է հողարկավորի տեղ, ինչի բացառենք տեղ կազատել, ինչի բացառենք այդ հնարավորությունը։ Երրորդ մասը մասնավոր գերեզմանում եւ սույն հոդվածով նախատեսված այլ գերեզմանատներում, ասեմ, որ օրենքը նախատեսում է նաեւ հողարկավություն կազմակերպել ոչ համայնքային գերեզմաններում։ Պարոն Բաղդասարյան, խնդրում եմ սահմանափակեք, հարցերը ավելի կանրադառնանք, էլի որ ժամանակում տեղավորվենք։ Բայց այդ խնդիրը հետեւյալն է, եթե ես սահմանափակեմ ամբողջությամբ չհնչեցնեմ, մենք պետք է ընդունենք համարած, որ ամբողջությամբ լրամշակված տարբերակը ես հնչեցրել եմ, այսինքն եթե դա ձեր կողմից ընդունելի է, ամբողջությամբ ես չներծեմ, պրոստե փոփոխությունները հարցերով անդրադառնանք, ինչին որ չենք հասցնի քվեարկության ժամանակ։